2006 թվականին Հայկական շոու բիզնեսում բում տեղի ունեցավ, հայտնվեց Քամի փչի երգը և դարձավ մինչ օրս հիթ։ Քամի փչից հայտնի Սյուզին տարիների ընթացքում շատ է փոխվել։ Նա վերջին տարիներին լուռ էր։ Ինստագրամի էջում նա միայն 3 տեսանյութ էր հրապարակել, որում նրա կողքին երևում է մանկասայլակ։ Սա կարծես քննարկումների առիթ է դարձել հանրության շրջանում։ Շատերը կարծում են, որ Սյուզին մայրացել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։